Դավիթ և Սուրենին քաղցած սպասում էր դերասանուհի 300 000 հետևորդ հավաքած TikToker Մագա Հարությունյանը։ Չի հավաքում։ Չի հավաքում։ Բլոգերի սիրած ուտեստը։ Յայիշնիցու, յայիշնիցու, չա։ Անհնարին մաղթանք։ Շուտով նաև TikTok-ում կլինեք։ Չի լինի այդպիսի բան։ Երկար եղունքների դերը։ Էս միայն պամիդոր ձվածեղի համար է։ Եվ ամենակարևորը։ Ցելի հայրենակիցներ, խոզություն մի արեք։ Քաղցած սպասում են։ Դուք միշտ օգտակար եք եղել, ցավը տանեմ, ապրեք շատ, ողջունում ենք ձեր կազմակերպությունը։ Բլոգեր Մագա Հարությունյանի հետ։ Էլի կգա։ Վերջապես էս բիձեքը, Միկի ջան, էս բիձեքը, որ ոչ մի բանից գլուխ չէ, քերականություն, քերականություն, չէ մի չէ։